Իրականում մի քանի օր է փորձում եմ չարձագանքել ոչի բանի, փորձում եմ այսպես լուր հետևել այն իրադարձություններին, որոնք տեղի են ունենում կամ չհետևել պայմանավորված մեծ պահքով եւ ավագ շաբաթվա ժողովությամբ, բայց չես կարողանում անտարբեր մնալ։ Ինչ հասած տեղեկություններով, եթե ձեր աչքի առաջել է այդպես, միայն Տիրադավ եպիսկոպոսներից, ինչպես որ բնութագրվում է, նրանք ովքեր որ այդ ամոթալի հայտարարության տակ ստորագրություն դրեցին, նրանցից միայն մեկն է, որ այսպես սարսափելի վախեցած վիճակում է եւ իր կեցավայրը, իր տեղաշարժը եւ ամբողջ իր օրը անցկացնում է հատուկ ուժերի կողմից կազմակերպված անվտանգային միջոցառումների շրջանակներում։ Խոսքը Սարոմոն Սարոյանի մասին է։ Ինչպես նաեւ իրենց նեղ շրջապատում է հայտնի, ինքը լավ գիտի, որ շրջապատի մասին է, Ստեփանոս նախավկայի մասին է խոսքը։ Կարող է դու ես այդ իշխանություն եւ մյուս հոգեվորականների, ովքեր որ այդ թղթի տակ ստորագրեցին, կապ ապահովում։ Կարող է իշխանությունները քո միջոցով էին փոխանցում այն կոմպրոմատների փաթեթը, որոնց մասին դու անընդհատ խոսում ես, նաև իմ ներկայությամբ ես խոսել։ Այդ ամեն ինչի հետ եմ կարող ես կանած։ Ինչ օրինակ, մյուս եպիսկոպոսները հատուկ այսպես ուղեկցություն չունեն, հատուկ անվտանգային միջոցառումներ իրենց անձի հետ կապված չկա։ Հանգիստ ապրում են, գնում են, գալիս են, տեղաշարժում են, որքանով որ ես գիտեմ, որքանով որ ես եմ հետաքրքրվում, ինչ-որ ուղեկցող խմբեր չունեն։ Միայն քեզ եւ մի քանի այսպես Ստեոպայի նման երևույթների համար այդ ուղեկցությունը նախատեսված։ Դժվար է պատկերացնել, ինչ կարող է քեզ սպառնալ կամ քո անվտանգությանը կամ քո առողջությանը։ Երևի վախենում ես ոչ թե մեզանից, այսինքն հավատարիմ հոգևորականներից, այլ վախենում ես նրանցից, որոնց դու խաբել ես, որոնց շանտաժի են ենթարկել, քո միջոցով շանտաժի են ենթարկել իշխանությունները, քո ձեռքով կոմպրոմատների փաթեթը փոխանցել են նրանց։ Կարող է իրանց ես վախենում, ոչ թե մեզ հավատարիմ հոգևորականներից։ Հարց է, գուցե ժամանակ կգա այդ հարցերի պատասխանները շատ բարձ եւ հայտնի կդառնան։ Միակ բանը, որից դու պետք է զգուշանաս, որը կարող է քո կյանքին վտանգ սպառնալ, այդ քո սիգարներն են, քիչ ծխի։ Սենակը շուշուտ օդափոխի, մեկ էլ առողջ սնունդով քո որովայնը լցրու։ Ամեն պատահած բան մի կեր։ Մանավանդ Արցախահայերից, տեղահանված Արցախահայերից գողացած բաները մի կեր։ Կամ հավատացյալներին հասանելի օգնությունները մի կեր։ Դրանք շատ վտանգավոր են առողջության համար։ Մի օր Աստված հաշիվ է պահանջելու քեզանից այդ ամեն ինչի համար։ Թե չէ ինչից ես վախենում, որ քեզ ինչ որ կարևորություն ես տալիս, թե դու, չգիտեմ, ինչ որ հայտնի դեմք ես, կարևոր մեկն ես, չեմ կարծում ինչ որ մեկը հետաքրքրված կլինի քեզանով, որ մի հատ էլ քեզ վնասի կամ եսի ինչան, չէ։ Երևի երազանք ես ունեցել այդպիսի ուշադրության պակասից է երևի շատն էլ, որ այսպես քո շուրջը ուշադրություն ես բևեռացնում։ Պատական տեղից չեմ ասում, օրինակ, երբ որ դու թեմի առաջնորդ էիր, եւ ես էլ ծառայում այդ թեմում, անգամ կենցաղային եկեղեցու հետ առնչվող կենցաղային որևիցե մի նախաձեռնություն, որ մենք անում ենք, եւ եթե չգրեինք
օրհնությամբ Մասյացոտնի թեմիս բարեխնամ առաջնորդ Տեր Գևորգ եպիսկոպոս Սարոյանի դրա համար խիստ նկատողություն կստանանք, եթե այդպիսի նախերգանքով չսկսենք մեր համացանցային գրությունները։ Այնպես որ տղա ջան, աղմուկ եղի, քեզ ոչ ոք չի նկատում։ Ինչքան էլ քեզ պատռում ես մեջտեղից, ոչ ոք քեզ չի նկատում։ Ուղղակի ամոթ է։ Այսքանը։ Հաջողություն սիրելիներս, Աստված օրհնի բոլորիդ։